Գորշ քարը, լեհական ժողովրդական հեքիաթ։ Մի շատ աշխատասեր մշակ է լինում, անունը Ստանիսլավ։ Որքան էլ խեղճը մեջքը կորացրած աշխատում էր, կարիքը միշտ խեղտում էր նրան։ Ոչ ինքն էր մի կուշտ փորով հաց ուտում, ոչ էլ ընտանիքն էր ազատվում սովի ճիրաններից։ Մի անգամ տերը Ստանիսլավին ուղարկեց սև լեռան ստորոտը փայտի։ Մշակը փայտ էր կտրում և ինքն իրեն խոսում. Թե որ հարուստ լինեի, երեք բան կանեի։ Նախ մի կով կառնեի, տուն կսարքեի, երեխեքիս կուշտ փորով հաց կտայի, կարիքի մեջ ապրելուց զզվել եմ, հա։ Արձագանքը պատասխանեց. Հա։ Ստանիսլավը կացնով զարկեց սոճու բնին, որից տաշեղները չորս կողմ թռան և ասաց. Հետո այ թե ինչ կանեի, պարավ մորս ու հորս հոգսը կթեթևացնեի, ախր զուլում կյանք են քաշում։ «Քաշում», պատասխանեց արձագանքը։ Ստանիսլավը երրորդ անգամ զարկեց սոճու բնին և ասաց. «Ունեցվածքիս մի մասն էլ կտայի մեր գյուղի մշակներին, թող բոլորն էլ ապրեին ուրախ ու կուշտ»։ Ստանիսլավը կացինը տանել բերելուց հոգնեց և նստեց կոճղին հանգստանալու։ Մեկ էլ տեսավ կողքով մի ծերունի անցավ, հագին կանաչ չուխա, գլխարկը սոճու կոնի պես, մորուքը ցից։ Ծերունին կանգ առավ ժայռի մոտ, կրացավ մի գորշ քարի ու ասաց. «Գորշ քար, գորշ քար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ բացվիր»։ Գորշ քարը պտտվեց, մի դուր բացվեց, կանաչ չուխայով ծերուկը մտավ լեռնային քարանձավը և ասաց. «Գորշ քար, գորշ քար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ գոցվիր, ներսից կկախեմ փականը, թող զուր մոտենան դռանը»։ Դուրը փակվեց, քարը պտտվեց, և Սատանան էլ գլխի չեր ընկնի, թե որտեղ է քարանձավի մուտքը։ Ստանիսլավը որոշեց, որ հոգնածությունից է այդ ամենն աչքին երևացել, վեր կացավ և սկսեց մի այլ սոճի կտրել։ Ծառը տապալեց, սղոցեց, սղոններ արեց, նորից նստեց հանգստանալու։ Մեկ էլ տեսավ, քարը նորից տեղում պտտվեց, դուրը բացվեց, կանաչ չուխայով ծերունին դուրս եկավ քարանձավից, ձեռքին ոսկե դրամներով լի կողով։ Ծերունին ձեռքը վեր բարձրացրեց, գորշ քարին խոնարվեց ու ասաց. «Գորշ քար, գորշ քար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ գոցվիր»։ Դուրը փակվեց։ Ծերունին կողովի միջից բռերով ոսկի էր հանում ու շաղ տալիս անտարով մեկ։ Ոսկե դրամները ոսկե տերևներ էին դառնում, զուգում զարդարում կեչիներն ու կաղամախիները։ Ծերունին կողովի ամբողջ ոսկին ցրեց անտարում և անհետացավ։ Ստանիսլավը կացինը գոտու մեջ խրեց, մոտեցավ քարին ու ծերունու նման ասաց. «Գորշ քար, գորշ քար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ բացվիր»։ Քարը պտտվեց, դուրը բացվեց։ Ստանիսլավը մտավ քարանձավ և նորից ասաց. «Գորշ քար, գորշ քար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ գոցվիր, ներսից կկախեմ փականը, թող զուր մոտենան դռանը»։ Եվ դուրը հնազանդորեն փակվեց։ Քարանձավը լուսավոր էր։ Այնտեղ փոքրիկ լապտերների պես կարմիր, կապույտ, դեղին ու կանաչ ակնաքարեր էին կայծգլտում։ Կույտ-կույտ թափված էին դեղին դուկատներ, արծաթե ռուբլիներ, մանրիկ զլոտիներ։ Ստանիսլավը գրպաններն ու գլխարկը լցրեց ոսկե դուկաններով ու ինքն իրեն ասաց. «Լավ, այսքանն ինձ ցերիք է»։ Եվ գնաց դեպի դուռը։ Իսկ կանաչ չուխայով ծերուն ու ձայնն ասաց. «Մի շապատիս նորից արի»։ Ստանիսլավը քարանձավից դուրս ելավ, քարին խոնարվեց ու ասաց. «Գորշ քար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ գոցվիր»։ Դուրը խոնարհաբար փակվեց։ Ստանիսլավը գնաց գյուղ իր ագահ տիրոջ մոտ։ Պան Մաթեյը նրան նախատեց, որ քիչ փայտ է բերել, թեպետ շատ երկար է մնացել անտառում։ Ստանիսլավը նրան այսպիսի պատասխան տվեց. «Պան, քեզ եմ տալիս անուր, հաճար, էլ քո մշակը չեմ անճար»։ Եվ ընդմիշտ հեռացավ իր տիրոջից։ Գնաց անասուն ու մի կտոր հող առավ, իսկ մի շաբաթ անց նորից գնաց քարանձավ։ Այս անգամ էլ գրպաններն ու գլխարկը ոսկի լցրեց, նույն ձայնը դարձյալ ասաց.
մի շապատից նորից արի։ Այսպես Ստանիսլավը 3 անգամ գնաց քարանձավ ու ետ եկավ։ Ագին ոսկի հավաքեց եւ կնոջն ասաց. «Դե հիմա էլ սոված չենք մնա։ Այս ոսկին ես 3 մասի կբաժանեմ։ Մի մասը կտամ ծնողներիս, մյուսը գյուղի աղքատ մշակներին, երրորդը կթողնեմ մեզ»։ «Լավ», պատասխանեց կինը։ «Թող քո ասածը լինի։ Հիմա կոտը կբերեմ, ոսկին կչափենք ու կբաժանենք 3 մասի»։ Տանտիրուհին դեսուդեն նայեց, կոտը չգտավ։ Վազեց հարուստ Մաթեի տուն, մի ժամով խնդրեց նրա կոտը։ Սա տվեց միայն թե իր հին տակը ծակ կոտը։ Ստանիսլավը ծակը փալասով խցեց և չափեց ոսկին։ Մի մասը տարավ հորն ու մորը տվեց, մյուսը բաժանեց գյուղի աղքատներին, երրորդը պահեց իրեն։ Հետո կոտը վերադարձրեց Մաթեին։ Հարուստ Մաթեյը ունքերը կիտած, մթնած նստել էր։ Այդ օրը մշակները Ստանիսլավից փող էին ստացել ու տիրոջից հեռացել։ Այլևս նրա տնտեսությունում աշխատել չէին ուզում։ Մաթեյը կոտը վերցրեց, ծակը խցած փալասը հանեց, փալասի միջից մի ոսկի փող ընկավ։ Վազեց Ստանիսլավի մոտ, սկսեց գորգորալ, բանտով կախաղանով սպառնալ։ «Դու անիրավ», գոռում էր։ «Ոսկին կոտով ես չափում, մշակների մեջ խրովություն գցում, ասա, որտեղից քեզ այդքան ոսկի»։ Վախից Ստանիսլավը պատմեց իր գլխով անցածը։ Այդ լսելով Մաթեյը հանկարծ բարի, սիրալիր ձայնով ասաց. «Է, Ստանիսլավ, Ստանիսլավ, դու միայն մեր գյուղի մշակներին ես փող բաժանել, իսկ գիտես, մեր կողմերում դեռ ինչքան սոված մարդիկ կան»։ «Ճիշտ է, ձերդ ողորմածություն», պատասխանեց Ստանիսլավը։ Իսկ Մաթեյը շարունակեց. «Եթե քո խոսքերին իսկապես հավատայի, հետդ քարանձավ կգնայի, ջվալներով ոսկի կբերեի, աղքատներին կբաժանեի, իսկ իմ ունեցածն ինձ հերիք է»։ Ստանիսլավը պան Մաթեյի ասածը հալած յուղի տեղ ընդունեց։ «Եկեք հենց հիմա գնանք, տերիմ»։ Հարուստ Մաթեյը գոհ էր, որ կարողացավ Ստանիսլավի գլուխը յուղել։ Նա մի քանի ջվալ ու կողով վերցրեց և Ստանիսլավի հետ գնաց Սև լեռը։ Թավ անտարի ժայռի մոտ նրանք կանգ առան։ Ստանիսլավը սովորեցրեց Մաթեին կախարդական խոսքերը, հետո ինքը դարձավ Գորշքարին. «Գորշքար, Գորշքար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ բացվիր»։ Դուրը բացվեց։ Մաթեյը ջվալներն ու կողովներն առած մտավ ներս։ Ստանիսլավն էլ ուզեց, բայց Մաթեյը չթողեց։ «Դու մնա դրսում, տես թե ոչ ոք չի հետևում մեզ»։ Եվ արագ-արագ շշնջաց. «Գորշքար, գորշքար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ գոցվիր»։ «Ներսից կկախեմ փականը, թող զուր մոտենան դռանը»։ Հենց որ դուրը ծածկվեց, Մաթեյը բղավեց. «Էй դու, հիմար գեղջուկ, գլուխդ հոչը յուղեցի»։ «Եղած չեղած ոսկին կհավաքեմ, կտանեմ, քո ընկեր մշակների համար բան չեմ թողի»։ Ստանիսլավը զղջաց իր արածի համար։ Սկսեց բռունցքներով խփել ժայռի կողերին, կախարդական խոսքեր ասել, որ մտնի քարանձավ։ Բայց քարը չէր պտտվում, դուրը չէր բացվում։ «Դե լավ», մտածեց Ստանիսլավը. «Կսպասեմ Մաթեին ու գյուղացիների ոսկին, նրանից զորով կխլեմ»։ Իսկ այդ ժամանակ ագահ Մաթեյը ջվալներն ու կողովները լցնում էր ոսկով, սապոգներն ու գրպանները ակնաքարերով։ Եվ այնպես բեռնավորվեց, որ այլևս տեղից շարժվելու հնար չկար։ Ուզեց կախարդական խոսքերն ասել, որ դուրը բացվի, բայց մոռացել էր։ Այդպես էլ հավիտյանս մնաց քարանձավում։